Ողջույն բոլորին, արգելի հետևորդներ, ձեզ հետ Խաչիկն է։ Այսօր որոշել եմ մի փոքր զարմացնել գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին և պատրաստել տորտ։ Պատրաստելու եմ տորտ Միկադոն իմ ձեռքերով։ Տղամարդու ձեռքերով պատրաստված այս տորտը ստացվում է անչափ նուրբ, համեղ և շատ գեղեցիկ, և այդ ամենը ի զարմանս ինձ։ Անցնում ենք գործի, առաջնահերթ կպատրաստեմ կրեմը։ Պատրաստվող ափսեի մեջ կլցնենք սենյակային ջերմության փափուկ կարագ և կհարենք 3-4 րոպե մինչև սպիտակելը։ Սպիտակելուց հետո 2 փուլով ավելացնում ենք եփված խտացրած կաթը և շարնակում հարել վերածելով միասեռ զանգվածի։ Երբ զանգվածը այլևս միասեռ է, ավելացնում ենք կակաոն և իհարկե վանիլինը։ Մի փոքր խառնում ենք հարիչով և սկսում ենք հարելը։ Կհարենք ևս 3-4 րոպե և անչափ համեղ կրեմը պատրաստ է։ Կրեմը կծածկենք տոպրակով և առայժմ կտեղափոխենք սառնարան։ Պատրաստում ենք խմորը, պատրաստվող ափսեի մեջ լցնում ենք ձուն և մի փոքր հարում։ Երբ ձուն մի փոքր փրփրի, կավելացնենք շաքարավազը։ Շարնակում ենք հարել և ավելացնում բուսայուղ։ Բուսայուղի փոխարեն կարող եք ավելացնել կարագ, սակայն ես կընտրեմ բուսայուղով տարբերակը։ Շարնակում ենք հարելը և ավելացնում թթվասեր։ Երբ թաց զանգված այլևս միասեռ է, անցնում ենք 4 զանգվածին։ Ալյուրը մաղելու առաջին փուլի ժամանակ նրան կավելացնենք կակաո, կավելացնենք սոդան և վանիլինը և մաղելով կավելացնենք թաց զանգվածին։ Մի փոքր խառնում ենք և այս փուլում հարում ենք հարիչով։ Շարնակում ենք ավելացնել ալյուրը և խառնում ենք արդեն գթալի օգնությամբ։ Երբ զանգվածը մի փոքր պնդանա, շարնակում ենք հունցել արդեն գորգի վրա այսպես։ Պետք է ստանանք շատ փափուկ, ձեռքերին չկպչող խմոր։ Որից հետո խմորը բաժանում ենք 8 հավասար մասի, գունդ ենք դարձնում և դնում տոպրակների տակ։ Վերցնում ենք յուղաթուղթը, կտրատում քառակուսի ձևով, մի փոքր ալյուր ենք անում յուղաթղթի վրա և ես հիմա արագ կերպով կցուցադրեմ, թե ինչպես պետք է խմորը տարածել յուղաթղթի վրա թխելուց առաջ։ Այսպես դնում ենք յուղաթղթի վրա և ձեռքերի օգնությամբ շատ հանգիստ այսպես տարածում։ Խմորը շատ ենթարկվող է, շատ հանգիստ տարածվում է, շտապելու որևէ կարիք չկա, ես պարզապես շտապում եմ, որպիսի արագ կերպով ցուցադրեմ ձեզ պատրաստման պրոցեսը, որպիսի այն ձեզ չհոգնեցնի։
Այսպես, երբ անցքեր են առաջանում, զգուշորեն փակում ենք։ Որից հետո հենց յուղաթղթով շերտը դնում ենք տապակի հակառակ կողմի վրա և ուղարկում ջեռոցը թխվելու 200 աստիճանի ներքո 3-4 րոպե։ Պետք է լինեք շատ ուշադիր, սկզբում շերտը կարող է լինել մի փոքր փափուկ, սակայն ընթացքում այն չորանում է։ Պետք է շերտերը շարենք իրար վրա և թողնենք, որ ամբողջությամբ սառչեն։ Դե ինչ ամեն ինչ պատրաստ է, հիմա հավաքում ենք տորթը, հատակին մի փոքր կրեմ ենք քսում, դնում առաջին շերտը և վրայից լավ կրեմապատում ենք։ Դնում ենք երկրորդ շերտը, մի փոքր սեղմում և կատարում նույն գործողությունը։ Նաև ասեմ, որ վերջում տորթի կողքերը ես մի փոքր կտրատելու եմ, որպեսզի տորթը ստանա այլ ավելի լավ քառակուսու տեսք և լինի ավելի գեղեցիկ։ Լավ քսում ենք կրեմով, այսպես։ Կատարում ենք նույն գործողությունը բոլոր 8 շերտերի հետ։ Վերջին շերտը շատ լավ քսում ենք կրեմով, կրեմապատում ենք նաև կողքերը, ինչպես ասել էի, կողքերից ես արդեն կտրատել եմ ավելորդ մասերը։ Եվ ամենավերջում վրայից ավելացնում քերած դառը շոկոլադը։ Այս գործողությունը կատարում ենք շատ արագ, որովհետև դրսում շատ շոգ է և շոկոլադը պետք է չհասցնի հալչել։ Այսպես կձևավորենք և կտեղափոխենք տորթը սառնարան 4-5 ժամով, որից հետո այն կարելի է վայելել։ Դե ինչ, հարգելի կանայք, հարգելի աղջիկներ, Միկադո տորթը պատրաստված տղամարդու ձեռքերով, ստացվել է պարզապես ֆանտաստիկ, անչափ համեղ, և դու կարող եք փաստել դրա մասին ինքներդ, դիտելով այս տեսանյութը և գրելով ձեր կարծիքները մեկնաբանություններում։ Ձեզ հետ ինչպես միշտ խաչիկներ, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։